Ռուսական ուժերը Ուկրաինայի Նիկոլաևի շրջանում պայթեցրել են ՆԱՏՕ-ի անդամ երկրների ուղարկած զենքերի պահեստը, ընդհանուր 45,000 տոննայի զենք։ Դոնբասում ռուսները ճեղքել են ուկրաինական պաշտպանությունը մի քանի հատվածներում ու առաջ են գնում։ Ռուսաստանի օդուժը եւ հրթիռահրետանային ուժերը մեկ օրում հարվածներ են հասցրել 173 կետերին, ոչնչացրել են զինապահեստներ, կառավարման կետեր։ Ուկրաինացիները մեծ կորուստների պատճառով առաջնագիծ են ուղարկում պահեստազորայիններին ու վիրավորներին։ Զելենսկին սպառնացել է Խերսոնի ու Զապորոժիայի շրջանների այն բնակիչներին, որոնք աջակցեն շրջանները Ռուսաստանի կազմ մտցնելու հանրակվեների անցկացմանը։ Ուկրաինացիները պատրաստում են խոշոր հակահարված Խերսոնում, հարվածում են կարևորագույն ենթակառուցվածքներին։ Այնինչ մերն է չենք տալու, եթե օկուպանտները կազմակերպեն այդ կեղծ հանրակրվեները, ապա հենց իրենց առաջ կփակեն Ուկրաինայի ու ազատ աշխարհի հետ ցանկացած բանակցության հնարավորություն, բանակցության, որի անհրաժեշտությունը ռուսական կողմը որոշակի պահի ունենալու է։ Զապորոժիայի ատոմակայանին հարվածելուց հետո կայանի երկու էներգաբլոկները դադարել են աշխատել ամբողջ հզորությամբ։ Ուկրաինան չի ընդունում ատոմակայանին հարվածելու Ռուսաստանի մեղադրանքները ու դրանում մեղադրում է հենց ռուսներին, թեև կայանն արդեն 5 ամիս ռուսների հսկողության տակ է։ Դավիթ Սարգսյան, ժամ լրատվական։